Ուրեմն այսօր էն կարգի անձրևոտ է ու մռայլ, որ ընդհանրապես չեմ ուզում տեղերիցս ելնեմ ու ինչ-որ մի բան անեմ։ Այսօր ամսի 15-ն է նոյեմբերի ու ուզում եմ նկարել ամանորյա վլոգ։ Դրա համար գնացինք։ Do anything you want me to. Money talks, money talks. Dirty cash, I want you. Dirty cash, I need you. Էսի ամենաանուշ հոտով body spray-ն է, ինքը կարծեմ ginger-ի հոտով է, իրա body gel-ն էլ ունեի, բայց անկեղծ ասած չգիտեմ որտեղ եմ իրան կորցրել։ Հիմա դնում ենք իմ ամենասիրած patch-երը։ Մամա ջան։ Եթե ինչ-որ լավ patch-եր գիտեք, անպայման կոմենտներում գրեք, որովհետև դեռ այստեղ Ամերիկայում այսենց patch-եր եմ տեսել, իսկ այսենց տուփով որ լինի, չէ։ Այսպիսի ընտրություն ունենք գդալների, մի հատ կա այսենց ոսկեգույն, մի հատն էլ այսենց։ Ինձ թվում է, այս անգամ ընտրենք այս մեկը։ Օ, չէ, լավ։ Այս մեկը։ Ոնց որ մի բան պակաս լինի, կավելացնենք մարշմելոներ։ Չգիտեմ, իմպրովիզացիա եմ անում։ Այստեղ շատ սիրուն այսենց ամանորյա ափսե ունենք ու ես այստեղ պատրաստի պեչենյաներ ունեմ։ Եկեք մի քանիսը դնենք այստեղ սիրուն։ Վերջ, ես արդեն իմ սենյակում եմ, հիմա եկեք հանենք իմ patch-երը ու անենք իմ խնամքը, ինչպես նաև իմ մեյքափը, մազերը, ընտրենք ինչ-որ սենց տաքուկ outfit ու արդեն գնանք շոփինգի։ Սկզբի համար եկեք փորձենք այս մեր անմահական խմելիքը, կակաոն։ Շատ լավն է, բայց այս մարշմելոնները ոնց որ հալվել են։ Տեսեք, նախաճաշ արեցինք։ Վերջ, իմ մազերը արդեն պատրաստ է, ինչպես տեսնում եք։ Հիմա մի հատ մազերի համար նախատեսված այսենց ծածանելիք եմ օգտագործում, Chanel-ի։ Վերջ։ Հիմա եկեք միասին ընտրենք շատ հավես, տաքուկ look, չգիտեմ, աշնանային ասեմ, թե ձմեռային, բայց դե։ Քանի որ այսօր մի քիչ ցուրտ է ու համ էլ անձրևոտ է, կհագնեմ էս իմ սպիտակ կոմպլեկտը, կարելի է ասել, և իմ ագզերը ինձ թվում է շատ սիրուն կլինի։ Ու վերջ, արդեն հագա, նայեք ինչքան սիրուն ու էսթետիկ է, իրան հագել եմ, չեմ հիշում, երևի ձմռանը վերջ անգամ անցած տարի, չեմ հիշում։ Վերջում հագնելու եմ էս իմ ագզերը։ Հիմա պետք է ընտրենք օծանելիք, բայց չգիտեմ ինչ օծանելիք, որովհետև այնքան շատ են։ Մնում է կամ Miss Dior-ը, կամ Chanel-ը։ Այս Victoria's Secret-ի այս perfume-ները որ կան, ավելի շատ ոնց որ body mist լինեն։ Իրանց հոտը այդքան էլ, որ ասեմ, այս մեկը կոնկրետ լավը չի, ու իրանք այդքան էլ երկար չեն մնում, կամ Moschino-ն, կամ էլ այս մեկը։ Պայուսակներից անկեղծ ասած չգիտեմ որը վերցնեմ, բայց ինձ թվում է ամենահարմարը Miu Miu-ն է, չգիտեմ ագզերիս հետ էլ կսազի թե չէ, բայց ինձ թվում է այս մեկը ամենասիրունն է ու հարմարը։ Եկել ենք Home Goods, հիմա սալատ ենք վերցնում։ Մայթ արդեն եկել ենք, այսինքն որոշում ենք։ Շատ։ Չէ՞։ Տեսնենք։ Այս մեկը կարելի է վերցնել։ Հա։ Ես մեկն եմ, նայ։ Oh my God։ Չեմ գտել։ Այն սենց ֆորմաներ են քուկիների համար։ Կարծեմ մենք տանը ունենք, բայց այս մեկը նայեք ինչքան սիրուն է։ Այսպես էլ կա ու կա, որ այսենց առանձին են իրենք։ Կան, այսենք, ասենք շատ սիրուն են։ Այստեղ էլ ամեն ինչը կարմիր է, չնայած վարդագույն բաներ է կան։ Էլի խառը ինչ-որ ափսեներ, բաժակներ, այնտեղ տեսեք, այն մեկը իմ բաժակից է։ Իմ ամենասիրած մոմերի բաժինն է, ես շատ-շատ եմ սիրում մոմեր։ Ուզում եմ նայեմ, թե որ ամենաանուշ հոտ ունի, այդ էլ վերցնենք։ Սկսենք սրանից։ Ինքը gingerbread-ի հոտով է։ Օրինակ, այս մեկը, ես սիրում եմ, որ ինքը այսենց է լինում։ Ոյ, այս մեկը չեմ կարող բացատրել ինչ հոտ է, բայց շատ հոտն է։ Գտել եմ բարձեր ու նաև այսենց տաք, ռուսերեն ասած պլեդ։ Կա ուրեմն սպիտակ կարմիրի հետ, բայց ես կարմիր գույնը այդքան էլ շատ չեմ սիրում։ Դրա համար ինձ թվում է սպիտակ ինչ-որ մի բան ման գանք։ Այս կողմը կանաչն է, այստեղ էլ կապույտ, այ օրինակ այսենց բաներ եմ սիրում, որ սպիտակ լինի, թե ինչ-որ դետալներ լինեն, հա, բայց երբ որ ինքը ամբողջությամբ այսենց կարմիր է, չեմ սիրում։ Նաև այստեղ տարբեր քաղցրավենիքներ կան, օրինակ այս ձևի, շատ-շատ հետաքրքիր է, ու եթե մտածում եք, թե ինչ նվիրեք ամանորին, սրանք հիանալի տարբերակ են։ Օրինակ, այս մեկը ես գիտեմ, որ օրինակ տաք շոկոլադ ես պատրաստում, իրան այսենց մեջը դնում ես, իրանք կարծեմ շոկոլադից են և մարշմելոյից։ Այստեղ այսենց բաներ էլ կան, հետաքրքիր շատ մարդուկներից, մարդուկ ջարդուկ։ Շուր հա բաներ են, հա։ Բա մի հատ վերցնենք։ Strawberry համով քուկիներ են։ Այսենց նայեք։ Արի մեկը վերցնենք, օրինակ, էսի։ Շարեր կան, նայեք, վարդագույն, այնքան սիրուն են իրանք։ Հայաստանում ես տոնածառ ունեի իմ սենյակում ու այսենց շարերով էի իրանց զարդարում, բայց այստեղ ափսոս չունեմ, բայց դե ոչինչ։ Այ, շատ լավն է։ Բայց ոչ մեկը դե ինձ յուրահատուկ սիրուն չի, որ տեսնենք։ Սիրուն են, բայց այդքան էլ չէ։ Սիրուն են։ Ես ինչպես միշտ կեսից փոշմանեցի ու այն մի եղևնու տեղը վերցրեցի, այս մեկը ինձ թվում է էսի ավելի սիրուն է։ Հոպ, ես արդեն տանն եմ ու եկեք միասին unboxing անենք այսօրվա իմ առածները։ Երկու հատ այսենց մեծ տոպրակ կա, եկեք սկսենք սրանից։ Առաջինը էսի մաման ա վերցրել, այսենց շատ սիրուն աման ա, ինքը ճիշտ ամանորյա չի, բայց շատ սիրուն ա, ոսկեգույն, մի խոսքով կոմենտներում գնահատեք։ Մյուսը էլի սենց շատ-շատ սիրուն ափսե ա, սրտաձև, իմ սրտով ա կարևորը։ Հիմա եկեք բացենք էս մյուս տոպրակը։ Առաջինը, մի հատ նայեք ինչքան սիրուն ա ինքը։ Այն տոնածառը, որը դուք խանութում տեսել եք, դրա նման, բայց շլկունչիկն ա։ Մյուսը հենց իմ տոնածառն ա։ Այս մյուսը մաման վերցրել ա խոհանոցը զարդարելու համար, իմ կարծիքով էլի շատ-շատ սիրուն ա, կարևորը սպիտակ ա իմ սրտով։ Եվ վերջինը, այստեղ տուփի վրա գրած ա, որ ինքը սպիտակ շոկոլադից ա, ինչ-որ շամպայն կա վարդագույն, կլուբնիկայի համով դրանից ա։ Հոտը շատ լավն ա, քիմիական կլուբնիկայի հոտ ա։ Այսենց ա տեսքը, եկեք փորձենք։ Ամեն ինչ նորմալ ա։ Էսի փորձարկում չի, բայց կգնահատեմ 10-ից միլիոն ուղղակի։ Ինձ թվում ա, այսքանով վերջացնենք մեր Christmas vlog-ը։ Եթե ձեզ դուր եկավ, անպայման կոմենտներում նշեք, որ հասկանամ շարունակեմ նման ֆորմատը, թե ոչ։ Իսկ ես երևի գնամ լողանամ ու արդեն պառկեմ քնելու։ Շատ-շատ կրեատիվ եմ։